Գալիկի նժդեհի խեռը թտած, ես դնեմ ձեր տան մեջտեղը, ընտանիքով դիբար, մածուն, մայոնեզ լցեք վրեն, ուտեք, բոզի տղեք։ Մյուս անգամ Գալիկի նժդեհի հացին, ես պար, բար, տար, հնչուն, նոտա չլսեմ։ Եվ ոչ մեկ չփորձի ասի, ժամալ, դու երեխեքին բան մի ասեք, երեխեք ոչ։ Նույնս եմ կրկնում, զգուշացնում եմ, մտածեք ձեր երեխաների բնամասին։ Նման մարդու երեխան չի կարող մեծանալ, նման մարդու երեխան մեծանալու է բոզի տղա վիճվածք։ Ես քեզ վերջի անգամ եմ նախաշ զգուշացնում, ու քո մոտ կուղարկեմ առանձնահատուկ խեռ, որովհետև քո մարդու խեռը կնակած մակարևի պատրոնն է, քեզ չի բավարարում, դրա համար էլ դու սենց բոզի տղություններ ես հայտարարում, բոզի տղա։ Հասկսա՞ր։